Ղարաբաղյան պատերազմի տարիներին ճակատում անհամբեր սպասում էին զենքի համալրման, որ գալիս էր Հայաստանից, ու դեռ այն ժամանակ բոլորը միաբերան խոսում էին ռազմական արդյունաբերության անհրաժեշտության մասին։ Իհարկե, մեր երկիրը ռազմական գերհզորտերություն չէ եւ հեռահար ռմբակոծման արկեր չի կարող արտադրել, բայց կարող է իր կարիքների համար բավարարման որոշակի ինքնուրույնություն ունենալ։ Բացի այդ, ռազմական արդյունաբերությունը տնտեսության ամենակարևոր ճյուղերից է, որը ապահովում է արդյունաբերության զարգացում եւ զբաղվածություն։ Այդ իմաստով ռազմական արդյունաբերության ոլորտը կարևոր է մի քանի ճակատներով։ Այս ոլորտը սկսեց զարգանալ սովորական ինքնաձիգների նորոգումից, հիմա արդեն այն կարգավորվում է հատուկ ընդունված օրենքով, կառավարական հանձնաժողովով, որի շահառուները մի քանի խոշոր ռազմական ձեռնարկություններ են։ Այդ ընկերությունների արտադրանքի մասին ավելի մանրամասն կպատմի Նաիրի Մուրադյանը։ Զինատեսակներից ամենաաղմկոտն իհարկե անօթաչու հետախույս սարքերն էին, որ այդքան մեծ աղմուկ ու տակն ապառաջացրին հարևան Ադրբեջանը։ Ամենազրը սա է, իհարկե։ Կոնստրուկտոր Հակոբ Սիմոնյանը չէր էլ պատկերացնի, որ իր արտադրած PG-7 և PG-9 կրակոցը նետող լիցքով օրերից մի օր պահանջարկ կունենա հայկական զինուժում։ 400 և 700 մետր վարկյան մեկնարկային արագությամբ իներտ մարտագլխիկով կրակոցը նախատեսված է ուսումնական նպատակների համար։ Մարտական գլխիկներով ականները թանկ են։ Սա արդեն PG-7 կրակոցն է, իներտ կրակոց, ուսումնական նպատակներ համար։ Գլխիկը փոխվելով տեղելով մարտական կդառնա արդեն մարտական։ Կառավարությունը մի քանի ամիս առաջ հենց այս ընկերությանը տրամադրեց զենքի արտադրությամբ զբաղվելու 3 տարվա արտոնագիր։ Ընկերությունում աշխատող ասպիրանտին է վստահված հաշվարկ կատարելու մետաղական մարմինը ճշգրիտ տաշելու առաջադրանքը։ Մետաղ տաշելու համար պետք է հատուկ իր համար նախատեսված կտրող գործիքները տեղադրեն ծուրեն։ Հումքը մետաղը ընկերությունը գնում է վառոդն արտադրվում եւ վերամշակում է գործարանում։ PG-7-ի եւ PG-9-ի գլխիկները պատրաստվում են ավտոմատ զուլման սարքի վրա։ Զուլման ձևով ստանում ենք սրանք, որոնք հետագայում ասնեն մեխանիկական մշակում։ PG-7-ի նշանոցն է, խորթային արտադրության նշանոցներն ու դրանց մարտկոցներն էլ փոխարինվել են նորերով։ Հայկական տարբերություն սովետական արտադրատեսակի, սա ավելի քիչ հոսանք է արտադրում։ Էլեկտրական պատիճ, բոցավառիչ, սրանք բոլորը հայկական արտադրության են։ Ընկերությունը արդեն 6 տարի պաշտպանության նախարարության պատվերով նորոգում եւ արտադրում է մարտական զենքի պահեստամասեր։ Քողարկիչ ծածկոցներ, որոնք օգտագործվում են մարտկանց վրաններն ու զրահատեխնիկան անտեսանելի դարձնելու համար։ Ծածկոցներն արտադրվում են նոր տեխնոլոգիայով, այն երակի պաշտպանություն է ապահովում։ Հայ լեհական ռազմաարդյունաբերական գործարանը արտադրում է նաև սաղավարտներ, զրահաբաճկոններ։ Սրանք կարող են զինծառայողին պաշտպանել նաև դիպուկահարի կրակոցից, զրահաբաճկոնի ներդիրները Կալաշնիկովի ավտոմատի 6 փամփուշտ կարող են ետ մղել։ Հայաստանում նույնիսկ տանկ են արտադրում, դրանք կեղծ թիրախներ են եւ նախատեսված են թշնամուն մոլորեցնելու համար։ Հայաստանի աշխարհագրական դիրքը տարածաշրջանային չկարգավորված խնդիրները ստիպում են ստեղծել երաշխիքներ զինտեխնիկան մշտապես մարտունակ պահելու համար։ Ռազմական տեխնիկայի սպառազինության նորոգմանը զուգահեռ մշակվում են սեփական արտադրատեսակների ընդլայնման ծրագրեր։ Այսօր Հայաստանում արտադրվում է ժամանակակից հակաօդային պաշտպանության միջոցների հանգույցներ, միևնույն ժամանակ արդիականացվում են ԽՍՀՄ-ում մշակված հակաօդային պաշտպանության միջոցները։ Այս կայանները պլանային նորոգման են պատրաստվում։ Աշխատանքն իրականացվում է փակ տեխնոլոգիական ցիկլով։ Տեխնիկան մտնում է նեղ, կանգնում է, լրիվ կազմակերպվում է, առաջին սենյակից լվացման պրոցեսն է գնում, հաջորդ սենյակում կատարվում է նախնական հարատորոշման աշխատանքները։ Հայաստանի զինված ուժերի ռազմաարդյունաբերական համալիրները հնարավորություն ունեն արտադրել նաև ամբողջական լոկատոր համակարգեր։ Մեր առաջ դրված ամենաառաջին խնդիրը դա զինված ուժերում գոյություն ունեցող սպառանության և ռազմական տեխնիկայի սարքին վիճակում պահպանելն է, այսինքն ժամանակին սպասարկում, վերանորոգումներ եւ այլն։ Մեր ընկերությունները արդյոք խնդիր է դրված, որ տարեստարի բարելավեն, ընդլայնեն սեփական արտադրության պայեստամասերի հանգույցների, թե մեխանիկական, թե էլեկտրական, ընդլայնեն այդ տեսականին, պեսի յուրաքանչյուր տարի մեղմացնենք արտերկրներից կախվածությունը։ Պերիսկոպիկ դիտարկման համակարգով խրամատում կանգնած զինվորը կարող է դիտել հակառակորդի տարածքները եւ չվտանգել սեփական կյանքը։ Համակարգը կարող է 15 անգամ խոշորացնել դիտակետում գտնվող մարմինը։ Հայաստանում 3 ընկերություն նմանատիպ սարքեր են արտադրում 2012-ից։ Իրանք արդեն բավականին մեծ քանակով մեր բանակում կիրառվում են։
ավելի արագ եւ ոսկերչական ճշգրտությամբ։ Մերոնք նաեւ հրետանային հետախուզության եւ կրակի կառավարման խնդիրները լուծելու սարքավորումներ են ներմուծել հայկական բանակ։ Համակարգն առաջին անգամ կիրառվել է փորձադաշտում եւ շատ բարձր տեխնիկական ցուցանիշներ է արձանագրել։ Ցերեկային եւ գիշերային տեսանելիությամբ տեսախցիկները հնարավորություն ունեն նաեւ ճիշտ ֆիքսել սարքի եւ թիրախի կոորդինատները։ Ընդունվեց որոշում, որ նմանատիպ համակարգեր մեր բանակի համար շատ կարեւոր են, բայց խնդիր դրվեց, որպեսզի համակարգը դառնա ավելի փոքր, թեթև, կրովի եւ լինի իհարկե մի քիչ ավելի էժան։ Հայ հունական այս ընկերությունը ակտիվ աշխատում է նաեւ միջազգային շուկաներում։ Ինչ որ ցեղ տեսնում եք, դա փաստորեն պատվերներ են տարբեր երկրներից, սկսած Ճապոնիայից, անցնելով եվրոպական հավարյա բոլոր զարգացած երկրներով եւ մեր խոշոր պատվիրատուն օրինակ այսօրվա Միացյալ Նահանգներից է։ Անօթաչու թրջով սարքերի արտադրությունը հայկական ռազմաարդյունաբերության համար կարելի համարել աննախադեպ։ Մի քանի տարի առաջ դրանց արտադրության մասին լուրը Ադրբեջանում առաջացրեց հիստերիա։ Ոչ մեկ չէր հավատում, որ Հայաստանը իվիճակի է նման բան իրականացնելու։ Նման սարքեր այսօր արտադրվում են մի քանի տասնյակ երկրներում, որոնք ունեն բավական զարգացած ռազմաարդյունաբերություն։ Մեր երկրի ռազմաարդյունաբերական համալիրի համար անօթաչու թրջով սարքերի արտադրությունը բարձր տեխնոլոգիաների ամենակարևոր ուղղություններից է։ Անօթաչու սարքի անունը կռունկ է, որը հետախուզական նշանակություն ունի։ Ժողովրդական լեզվով ասած, կռունկը միշտ վերադառնում է տուն։ Ռազմաարդյունաբերական համալիրում արտադրում են ինժեներական զորքերի համար սպառազինություն, մշակված են տարբեր տրամաչափի ինքնաձիգեր, դիպուկահար հրացաններ, ատրճանակներ։ Զենք զինամթերքի հայրենական արտադրությունը սկսվել է 1988-ին, երբ նույնիսկ բանակը չէր կազմավորվել։ 1991-ի հոկտեմբերի 16-ին կառավարությունը սկսեց համակարգել ընդհատակյա զինագործների և ձեռնարկությունների աշխատանքը։ Ոլորտը աստիճանաբար թափ էր հավաքում։ Արդեն 2011-ին նախագահ Սարգսյանը հաստատեց ռազմաարդյունաբերության համակարգի բարեփոխումների և զարգացման հայեցակարգը։ 2015-ի մարտին ազգային ժողովն ընդունեց ռազմական արդյունաբերության համալիրի մասին օրենքը, որով ստեղծվեց հատուկ հանձնաժողով վարչապետի ղեկավարությամբ։ Առաջարկությունները թե նոր տեխնոլոգիաների, թե նոր արտադրատեսակների, դրանք բոլորը, ինչպես անհատներից ստացված, այդպես էլ այլ կազմակերպություններից պետք է քննարկի գիտատեխնիկական և ռազմատեխնիկական խորհրդում։ Այն հավանության արժանանալուց հետո նոր պետք է դրվի նիստի քննարկման։ Պաշտպանության նախարարության արչև խնդիրը դրված ոլորտը համալրել նոր կադրերով, հատկապես պահանջված են ռադիոէլեկտրոնային սպառազինության շահգործման ու ռազմաարդյունաբերության ոլորտի մասնագետները։ Բանակում հասկանում են, ապագա պատերազմների ու հաղթանակի գրավականը նոր սերունդն ու նոր տեխնոլոգիաներն են։ Այնինչ անցյալում վստահված էր մի ամբողջ վաշտի, այսօր կարող է անել մեկ փոքր թեթև սարքը՝ անօթաչուն ու առանց մարդկային կորստի ռիսկի։ Նաիրի Մուրադյան, Ավետ Տավյան, Գառնիկ Մելքոնյան, Բանաձև։